խոսեմ, որ ինձ համար պատիվ է եւ անակնկալ ընդհանրապես այսօր բեմից խոսել, որովհետեւ նախ պատրաստված չեմ, ինձ թվում է երևում է ինձանից։ Եվ երկրորդն էլ իսկապես պատիվ է, երբ որ սրբազան հայրը վստահում է քեզ խոսք։ Ով ինձ չի ճանաչում, ես Անայիսն եմ Զարդարյան, հասարակ մահկանացու, բայց հայ։ Հայ եմ, ժողովուրդ, հայ կապտան, ոչ մի բանական։ Այստեղ գտնվող ինձ ճանաչող մարդիկ շատ լավ գիտեն, երբեք կյանքում չեմ մասնակցել ոչ մի հանրահավաքին։ Գիտեն, ով գիտի, խնդրում եմ ձեր բարձացեք, որ ես երբեք նախկին ներկա ոչ մի հանրահավաքի չեմ մասնակցել։ Շնորհակալություն, վստահ եմ շատ շատերդ գիտեք։ Ինչի չեմ մասնակցել, ազնիվ ասեմ, ոչ քննադատելով, ոչ էլ գովելով մասնակցողներին։ Ասեմ ազնիվ, որովհետև հավատ չեմ տեսել մարդկանց աչքերի մեջ դուրս եկող ու նաև այն խոսացողների, որոնք որ խոսել են։ Կիրանց գնացի, նայեցի սրբազանի աչքերի մեջ, մի բան ասեցի։ Ասեցի, որ ես հավատում եմ ձեզ, եթե ես ձեր մեջ խափնվեմ, ես կկորցնեմ հավատը մարդկության նկատմամբ։ Սրբազանը չի ստում, ասեմ ովքեր են ստում։ Մարդիկ, ովքեր առաջի օր ասեցին, որ այստեղ հավաքված են նարկոբարոններ եւ կրիմինալներ, դա ճիշտ է։ Այստեղ հավաքված են նարկոբարոններ եւ կրիմինալներ։ Բայց չեն մեզ անվանում նարկոբարոններ, իմ ազգին անվանում լափամանից լափողներ, մարդիկ, ովքեր սուտ են խոսում անդադար։ Դուք չպիտի մնաք հենց միայն նրա համար, որ ես 70,000 արցախցու օգնություն անելով, դուք այսօր անարգանքի մատնեցիք իմ ամբողջ արածը, քցեցիք ոտքի տակ եւ ինձ, իմ կամավորներին, իմ ժողովրդին, դուք լավ եք հիշում, այդ ես չեմ արել, հայ ազգն է արել մեջքի հետևին գտնվող, իր եղբայրներին ու քույրերին պահող հայ ազգը։ Գիտեք ինչ են անվանում մեզ? Լափամաններից օգտվողներ։ Մենք այդպիսին ենք, ժողովուրդ, ստեղ ովքեր են հավաքված, հայերը։ Եվ եթե այսօր իշխանական պատգամավորներ ասում են, որ մենք լափամանից լափողներ ենք, այսքան մարդիկս, ուրեմն մենք ճիշտ տեղում ենք, հենց միայն դրա համար։ Ու եթե առաջին օրվանից մեզ ասում էին, սրբազանը գալու է, հետևից բերի նախկիններին, սրբազանը եկավ, նախկիններին բերեց, ժողովուրդ, սրբազանը եկավ, մեզ խաբեց, ժողովուրդ, եթե կներեք իհարկե, կարող որ շատ լավ մարդիկ կան իրենց մեջ, բայց ազնիվ լինեմ ձեզ հետ, եթե սրբազան հայրը մի նժարի լինի, եւ դուք ձեր ամբողջ թիմով, կնանիքով ու երեխեքով մյուս նժարին, սրբազան հայրը միշտ լինելու է ձեզանից ավելի ծանր։ Գիտեք ինչի, որովհետեւ այս ժողովրդի մեջ սպանեցիք Արցախը, ասեցիք, մի ասեք, Արցախ չկա, Արցախը հայկական չի, չնայած որ գոռում էիք հակառակը ժամանակին, հետո այս ժողովրդի մեջ մտցրեցիք, որ արցախցին հայ չին։ Եթե ժամանակ ունեք, մի րոպե ես ձեզ պատմեմ, մի քանի օր առաջ գիտեք ես որտեղ էի, դպրոցներից մեկում, որտեղ արցախցի երեխան նստած էր առանձին տեղում շարքի մեջ, ամբողջ դասարանը մյուս շարքի մեջ, մենք դեռ ցայեր ենք, ժողովուրդ, ամոթ, հազար ամոթ բոլոր նրանց, բոլոր են դասատուններին, ուսուցիչներին, բոլոր դասախոսներին, ովքեր առանձնացնում են Կիրանցը, ես Կիրանցի եմ, ես Շանշատինցի եմ, Տավուշեցի եմ, իջևանցի, ամեն տեղից եմ, Արցախից էլ եմ, մի բաժանեք մեզ, հերիք եղավ, առաջին օրվանից եկանք, ինչ ենք հիշում, ժողովուրդ, միապ ազնիվ լինենք, էլի, եկանք ու լսեցինք սևերը, ես սպիտակները, այսօր եթե մենք սևերով ենք էստեղ, ուզում ենք դուք ձեր սպիտակներով հեռացեք, էլ ինչ կլինի, խնդրում եմ, հեռացեք, որովհետև դուք նարկոբարոն ու կրիմինալ եք անվանում էստեղ գտնված, զոհված հերոսների ծնողներին, թքեմ ես ձեր երեսին, եթե դուք այդպես եք մտածում։ Դուք եռաբներում քաջ եք տալիս իմ հերոսի ծնողին, թքեմ ես ձեր երեսին, եթե դուք այդպես եք մտածում։ Ես համար ու ես հիմա ցավում եմ, որ այսօր սրբազանի շնորհիվ են եկել այստեղ կանեն, ու ես հիմա նայում եմ աստղին ու ուզում եմ ծնկաչոք աստղ ասեմ, ներողություն, որ այս ժողովուրդը միշտ չի ձեր կողքին կանգնել, կներես ժողովուրդ, խնդրում եմ,
չվարկաբեկեք այս ամեն ինչու, հավատացեք միջև վերջ դժվարա լինելու, ես ամեն աստու օր հեռախոսս բացում եմ, ասում եմ Տեր, երդվում եմ ձեզ, աստու առաջ եմ ասում, ասում եմ Տեր, ցույց տուր մի բան ինձ, որ ես չպիտի գնամ հավաքի, ապացուցիր ինձ, կտրիր իմ ճանապարը, որ ես չգնամ հավաքի, գիտեք Տերը, ցույց ա տալի այդ իշխանավոր պատգամավոր ինքների գրած, մեզ ուղված նարկոբարոններ, չգիտեմ ինչերը, ու ես այդ նայելով գալիս եմ այստեղ, տեսնում եմ զոհված հերոսի ծնողին իմ կողքին, իմ ընկերներին իմ կողքին, իմ կամավորներին իմ կողքին, ու հասկանում եմ, որ այստեղ ովքեր են, դե ուրեմն գնացեք, ովքեր հայեր չեք, մնանք, ով է համաձայն, որ գնան, ովքեր հայեր չեն, մնանք հայերով ես երկրում, այդքան բան, ես երբեք նորից եմ ասում, քաղաքականությունից չեմ խոսելու, ես խոսում եմ այո, էմոցիոնալ բաներից, խոսելու եմ զոհված հերոսների ընտանիքներից, գիտեք ինչի, որտեղ ես դրա իրավունքը 2020 թվականից մի քիչ ձեռք եմ բերել, չի եղել մի տարի, որպեսզի ես մի միջոցառում չկազմակերպեմ այդ մարդկանց համար, չփորձեմ նրանց հոգսը մի կաթիլ գոնե հետևացնեմ, դրա համար էլ իրավունք եմ վերապահում ինձ ներողություն, այսօր դրանից խոսելու, քաղաքականությունից թող խոսեն քաղաքական գործիչները, ես ասեմ մի բան, ես հավատում եմ, մնալու եմ մինչև վերջ Սրբազանի կողքին, շնորհակալություն, եթե շատ խոսեցի, մերեցեք։